Yeterum CBC FM-ն օրիցնայի թողարկումն է խոսափողը մոտը Նիգար Ջամալը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հուլիսի 22-ին ազգային մամուլի օրվա կապակցությամբ սոցցանցերի էջերում կիսվել է հրապարակմամբ։ Հրապարակման մեջ պատկերված է ադրբեջանի դրոշը, վաղ ժամանակների վերաբերվող տպագրական մեքենա և գրիչ։ Ֆրանսիայի կառավարությունը կրկին օգտագործում է իր կողմից վերահսկվող լրատվամիջոցները, փորձում է մեզ մեղադրել իրենց ներքին գործերի միջամտելու մեջ։ Այս մասին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է Շուշայի կեղծ պատմությունների բացահայտում, պայքարապատկության դեմ թեմայով երկրորդ համաշխարհային մեդիա ֆորումում։ «Մենք սկսեցինք ակտիվորեն ներգրավել այս արցումը միջապես այն բանից հետո, երբ սկսեցինք նախագահել չմիավորման շարժումը, քանի որ շարժման շատ անդամներ անցյալում միլիոնավոր մարդիկ դարձել են գաղութատրության զոհեր»։ Շարք երկրներ դեռ տարապում են դրանից, դա մեր պարտքն էր, մենք ցանկանում ենք օգնել այդ երկրներին ազատվել անցյալի այդ նողկալի մնացուկներից», ընդգծել է պետության ղեկավարը։ «Մենք դա անում ենք պատասխան Ֆրանսիայի հակադրբեջանական գործողությունների մակյամտանգության խորհրդում, Եվրամիությունում և այլ կառույցներում, և դա անում ենք, քանի որ բացարձակապես համոզված ենք, որ Ֆրանսիայի գործողությունները անընդունելի են և պետք է դադարեցվեն։ Նրանք իրավունք չունեն վերահսկելու այն մարդկանց, իրավունքները, ովքեր ապրում են իրենց տարածքից ավելի քան 10 կիլոմետր հեռավորության վրա, և որոնց նկատմամբ նվաստացում, ձուլում և սպանում են։ Մենք կշարունակենք աջակցել գաղութատրությունից տարապող բոլոր ժողովուրդներին, որքան կարող ենք մեր բոլոր ռեսուրսներով, և իհարկե Բաքվի նախաձեռնող խմբի միջոցով», եզրափակել է պետության ղեկավարը։ Հայաստանի կողմից սադրանքները ոչ մի լավ բան չեն խոստանում նրան, այս մասին հայտարել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը, մեկնաբանելով հուլիսի 20-ին Հայաստանից ինված ուժերի ստորաբաժանումների կողմից ադրբեջանական բանակի դիրքերի գնդակոծությունը Քելբաջարի ուղղությամբ։ «Կարծում եմ, սա անընդունելի է. Վերջին ամիսների մենք այն իրավիճակ ենք նկատում երկու երկրների միջև սահմանին. Աշխատանքներ են տարվում հարաբերությունների կարգավորման ուղղությամբ. Ապրիլի սկսած մենք տեսնում ենք սահմանազատման աշխատանքների դրական արդյունքներ. Եթե հայկական կողմը ցանկանում առաջընթաց նորմալացման և խաղաղության համաձայնագրերի հարցում, ապա պետք է խուսափի սադրանքներից»։ Ադրբեջանական զինված ուժերը լիակատար առավելությունը սահմանի ողջ երկայնքով, ասել է նախարարը։ Ադրբեջանը բազմից զդարձել է ապատակատվության զոհ։ Այս մասին երկրորդ գլոբալ մեդիա ֆորումի ժամանակ հայտարել է Ադրբեջանի նախագահ օգնական Հիքմետ Հաջիևը։ Նա հիշեցրել է, որ ադրբեջանական դրասների 30-ամյա օկուպացիայի ընթացքում Հայաստանը իրեն ներկայացրել է որպես ադրբեջանի զոհ։ 44-օրյա պատերազմի ընթացքում Ադրբեջանը պայքարել է ապատակատվության դեմ։ Նախագահ Իլհամ Ալիևի բազմաթիվ հարցազրույցները միջազգային լրատվամիջոցներին հաջողության պատմություն են դարձրել ապատակատվության դեմ պայքարում, հավելել է Հիքմետ Հաջիևը։ «Հայաստանի համանդրությունը, ինչպես նշել է ադրբեջանի նախագահ, պետք է փոխվի, քանի որ այն ուղղակի տարածքային պահանջներ է պարունակում ադրբեջանի նկատմամբ»։ Նրա խոսքով պետք է վերջդրվի ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջներին։ «Մենք խաղաղության պայմանագրի համար ժամկետ չենք սահմանում. Ադրբեջանը ակնկալում է տարածքային պահանջների ավարտ. Մենք հասկանում ենք, որ սահմանադրությունը յուրաքանչյուր երկրի ներքին խնդիրն է, բայց այն չպետք է պարունակի տարածքային պահանջների այլ երկրների նկատմամբ»։ «Իրավական դաշտը պետք է լինի այնպիսի ձևով, որ վերջ կդնի տարածքային պահանջներին»,» լրագրողների հանդիպմանն ասել է Հիքմետ Հաջիևը։ Այսօր տեխնոլոգիաների զարգացմամբ ապատակատվության տարածումը կարելի է համեմատել COVID-19 վիրուսի հետ։ Այս մասին լրագրողների զրույցում ասել է ԱՄՆ համաշխարհային քաղաքականության ինստիտուտի նախագահ Պաուլո ֆոն Շիրակը։ Նա նշել է, որ այս համատեքստում Շուշայի երկրորդ գլոբալ մեդիա ֆորումի անցկացումը շատ կարևոր է, հատկապես ապատակատվության պայմաններում, որովհետև ապատակատվությունը համաճարակ է։ Այս ֆորումների միջոցով մենք մտքեր ենք փոխանակում հակառակորդի դեմ պայքարելու ուղիների մասին, որը կոչվում է ապատակատվություն։ Ցավոք, ապատակատվություն տարածելու համար օգտագործում են կեղծ լուսանկարներ ու տեսանյութեր։ Կարծում եմ, որ այս երևույթի դեմ արդյունավետ պայքարելու համար անհրաժեշտ է խստացնել օրենքները։ Մասնավորապես հարեստական ինտելեկտի լայն տարածումը հանգեցրել է նաև ապատակատվության դեպքերի աճին։ Կարծում եմ, որ ադրբեջանի կառավարությունը շատ լավ է կազմակերպել այս ֆորումը։ Նման միջոցառումները կարևոր դեր են խաղում ապատակատվության դեմ պայքարի նոր գործիքներ գտնելու հարցում։ Ադրբեջանը Հայաստանին հրավիրել է COP21 կլիմայական գագաթնան ժողովին, այս մասին հայտարել է Ադրբեջանի նախագահ օգնական Հիքմետ Հաջիևը։ Հրավերը ուղարկվել է խաղագործընթացի ֆոնին, որի նպատակն է վերջնել Բաքվի և Երևանի միջև տասնամյակներ շարունակվող հակամարտությանը։ Մուխտար Բաբաևը հրավերի նամակ եղել Հայաստանի արտաքին գործերի նախարարին։ «Մենք պաշտոնական հրավեր ենք ուղարկել», ասել է Հաջիևը։ Նա նշել է, որ այս նամակ ուղարկել է, երբ երկու երկրները ունեն պաշտոնական դիվանագիտական հարաբերություններ, հանդիսանում ադրբեջանի բարիկամքի
և նրա ռակամոտեսման օրինակը։ Հաջիևաս Լևորկով 20-ն համաշխարհային նախաձեռնությունը եւ վարշական բանակցությունները Հայաստանի եւ Ադրբեջանի սահմաններից դուրս են։ Հիմա ժամանակն է, որ Հայաստանի կառավարությունը որոշում կայացնի, ասել է Հիքմետ Հաջիևը։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում եւ Աբշորոնի թիրակոզում սպասում է հիմնականում առանց ստեղումների եղանակ, սակայն գիշերը որոշ ծայրամասերում կկարճատև անձրևի հավանականություն։ Հյուսիսարևմտյան անգամում ցերեկը կփոխարինի հյուսիսարևելյան անգամին։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 20-25, ցերեկը 30-35 աստիճան տաքություն։ Ադրբեջանի շրջաններում տեղ-տեղ սպասվում է կարճատև անձրև։ Գիշերը եւ առավոտյան ժամերին կդիտվի մառախուղ, քամին չափավոր արևելյան։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 21-26, ցերեկը 31-36, լեռնային գիշերը 13-18, ցերեկը 20-25 աստիճան տաքություն։ Արուրիերկու ու 7 FM